Վերջերս մասնակցեցի մեծ համահայկական համաժողովի ու անկեղծ ասած դեռ ապրում եմ այդ էներգիայով։ Դահլիճը լցված էր ուժով, մոտիվացնող ելույթներով, հաջողության պատմություններով ու այն մարդկանցով, ովքեր ընտրել են աճել ու հաղթել։ Այս օրը լի էր նաև շնորհավորանքներով, պատվոգրերով և մեծ գնահատանքով։ Յուրաքանչյուր հաջողություն ցույց էր տալիս, որ ճիշտ ճանապարհին ենք։ Այս համաժողովը ինձ մեկ բան նորից հիշեցրեց. հաջողության բանալին մեր ձեռքերում է և երբ մենք բացում ենք առաջին դուռը, մյուսները սկսում են բացվել հերթով։ Այս հանդիպումը ինձ տվեց նոր վստահություն ու մեծ շարժիչ ուժ։ Ուզում եմ շարունակել, զարգանալ և կրկնապատկել այդ էներգիան արդեն իմ թիմում։ Հաջողությունը սկսվում է մի փոքր քայլից, բայց մեծ սերն ու հաստատակամությունն են բացում բոլոր դռները։